Բարեցեք։ Բարեցեք։ Նախքան ներկայանալը ուզում եմ շնորհավորեմ Գարիկին հայրիկ դառնալու կապակցությամբ։ Շնորհակալություն։ Ամենակարևորը առողջ եւ բախտավոր բալիկ լինի։ Շնորհակալություն, եթե դուք դեռ չունեք, Տարոսը ձեզ ոնց որ ասում են եւ Կարեն դեռ շնորհավորանքները դուք էլ առիթ ունենաք ստանալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դեռ չունեք դուք։ Ոչ, ոչ։ Ամուսնացած չեմ։ Դա կապ չունի մեկը մյուսին։ Դա կապ։ Ասեք։ Կարեն Թորոսյան, քաղաք Երևան, 23 տարեկան եմ։ Ընդհանրապես երկով չեմ զբաղվել, երկարվեստով։ Եկել եք Գարիկին շնորհավորել։ Իսկ ինչի որոշեցիք, որ պետք է գաք X factor, եթե չեք զբաղվել ընդհանրապես։ Ճիշտ ասած, սիրահարվել էի։ Ահա։ Բայց հիմա չեմ սիրում։ Որտեղ եք աշխատում։ Ներկայիս դրությամբ չեմ աշխատում։ Սիրահարվելու նման։ Սիրահարված եք, հիմա չեք սիրում, աշխատում եք, հիմա չեք աշխատում։ Որտեղ եք աշխատում։ Որտեղ հացի առաքիչի օգնական էի։ Հացի առաքիչի օգնական։ Այո։ Շատ լավ, կարևոր գործ։ Լավ, կարեն, իսկ ինչի՞ էլ սիրահարված չեք։ Գիտեմ, սարացի երևի թե։ Իսկ աղջիկը միգուցե տակացել է, պատրաստ է արդեն։ Ոչ, մերժում էր նա։ Դե հա, հիմա աունի ի՞նչ է։ Երևի չասեմ։ Լավ, ացականը գոնե։ Չգիտեմ, ճիշտն ասած։ Մի բան օրինե էր հիմա։ Պոնչս օրինե։ Լավ, պաստորեն երկը նվիրեք։ Մուսիկ է։ Ինչ, մուսիկ։ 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 Գուխանկակ, պետք է քո ոլորտից առնես։ Մատնակար։ Մատնակար։ Լավ, կարեն, ինչ է երկելու մումուսիկի համար։ Կատարելու եմ Ռազմի Կամյանի երգացանկից սիրելիս կատարումը։ Դե պարզա, որ ոչ ինձ անևրվում, ոչ Գարիկին, ոչ Անդրեին, ոչ անգամ Էմին մումուսիկի համար սիրելիս։ Լավ, այ Այս երգիրը, որ այս պայն եթե մումուսիկը լսում է, ինքը ինձ թվա կրկին կսիրարվի։ Ինձ էլ ատնես թվում։ Խնդրեմ հեռու մի գնա, նստի ուշադիր լսի։ Կաճը կատակիր սիրո հարցում, ով ինչպես ու եր մեր հանդիպում, երկնքում այս մեր անվանդիմաց, ոսկե տարեր սեր գրված։ Օրը տոներ երբ ես քեզ տեսա, սիրտս յոթերորդ երկին քասավ, ոսկը խեր կյանքի։ Լավա։ Հա։ Լավա։ I'm
մուսիկ լսում ես, չէ՞։ Չես հեռացել, չէ՞։ Մնա լսի, չգնա։ Սիրելիս, վերադարձիր, ինչու ես ձգվում, սպասում եմ, արի, անպայման, այս կանը։ Կարեն, ինձ թվում է, որ մենք կարող ենք բոլորս այս պահին վերկանել և գնալ մումուսիկի։ Ձերտն ու սիրտը ուզելու արդեն։ Եվ ձեզ առակենք մուսիկին։ Չէ, մի գնացեք, դուք այս պահին ավելի լավ տեղ եք գտնվում, կան այնտեղ, որտեղ ձեզ չեն սիրում։ Բայց ճար, ինչ գիտես։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Հա։ Մուսիկը սիրում է, մանգաս մումուսիկ դվային։ Բայց Կարենի մոտ է սարել։ Այո։ Ա, չէ, ես երկելուց զգացի, որ չի սարել։ Սիրելիս, արդեն թե զգացեց, որ էլի Կարենը տակացավ, այո։ Այդ ինձ թվում էր, որ ես երկ ինչ-որ նոր տարվա երկ, ուրիշ տեքստով։ Հա ու մեջտեղ անպայման սոլո գիտարա էր ուզում։ 90-ականների նոր տարվա տրամադրությունը էր սիրում։ Կարեն, ուրեմն նայեք, կապ չունի տվյալ պահին, ոնց եք դուք երգում։ Գիտեք ինչ կա, սերը մի այնպիսի զգացմում կա, որ ացի առաքիչի օգնականին ստիպում է գա, բեմ, ու ասի են ինչ-որ ինքը չէր կարում ասել, օրինակ հեռախոսով կամ SMS-ով անգամ, կամ ICQ-ով, կամ չգիտեմ ինչով։ Համար ինձ թվում է, որ դուք այն միսիան, որ ձեր առջև դրել եք, կատարեցիք, և ընդհանրապես կապչունում ենք ձեզ ինչ կասենք։ Վասման ենց մարդ, որը գիտի սերը ինչը, գլումով հաստատ գիտի։ Որովհետև ամենակարևորը սերն է և ես ուրախ եմ ձեր համար, ուսում եմ, որ իմ կինս չի նայում սա, որովհետև կարող այնձ երեկոյան ասի, այդ տղա, միատ ինչ էր ես երկ է չկարացար իմ համար երկ ես։ Ու ճիշտ էլ կասի։ Այո, ապրեք, բրավո։ Շնորհակալ եմ։ Բոլոր այն վոկալային թերությունները դնում եմ մի կողմ և ասում եմ, որ ձեր ելույթը ինձ այնքանով դուր եկա, որովհետև դուք անկեղծ էիք, ասում եք այն, ինչ ցանկանում եք ասել, երգում եք այնպես, ինչպես ցանկանում էիք երգել, անկախ ամեն ինչից։ Սրտանց էր, շատ սրտանց էր, շատ զգացմունքային ես։ Մուսիկ, վերադարձի։ Ես ինչ խոսում ենք դրա մասին, որ հետ արի։ Կարևորը սերն է իսկապես։ Այո։ Կարևորը սերն է, ամեն դեպքում այս ելույթից հետո ես կարծում եմ, որ շատ շատերը կերազեն իրենց կողքին այսպես սրտանց մեկը կանգնի և եթե դու սրտանց երգում ես, ապա վստահ եմ, որ սրտանց նաև կասես սիրո մասին և կսիրես, այո։ Կարեն ջան, այն որ հրաշալի մի հատ տրամադրություն էր տիրում, այդ հաստատ, այդ նրանից էր այն ժամանակ, որ որոշել էր գայր երգեր, իրոք այս տիպի զգացմունքներ մեջը տեղել է ու տենց ոնց որոշել էր, տենց եկար, հիմա երգեցի նույնիսկ, որ ասում է սարել։ Այն ինչի համար ուզում էր, բարձացար և արեցիր, սրանից ավել ես անձամբ չգիտեմ մրցույթի մեջ ինչ կարող ես անել, եթե վերադառնանք բուն մասնագիտական պահերին։ Վճիռները։ Այո։ Ես ձեզ ասում եմ այո։ Մումուսիկ, նայի աչկերիս մեջ։ Մումուսիկ էր, մումուսիկ էր։ Մումուսիկ, մումուսիկ,
Ես ասում եմ Այո, շնորհակալություն։ Գարեն, ես էլ կտարբերվեմ այդ ախտանից։ Դու մուսիկի նման ասում ես, ոչ։ Չէ, ես ոչ թե կտարբերվեմ ձեզնից, այլ կտարբերվեմ մուսիկից ու կես կասեմ հա։ Շնորհակալություն։ Լուրջ սարտանցեր, շատ լավ էր, ինչ կասես ինքդ։ Ես ամենակարևորը իմ ելույթից չեմ ասի շատ գոհ եմ, բայց դժգոհ էլ չեմ, որովհետև երեք կոկորդոսը շատ էր ցավում։ Հուսամ, որ ինձ և ովքեր որ ինձ հավատում են, նրանց հուսախաբ չեմ անի, իսկ ովքեր որ ինձանից սպասում էին անհաջող ելույթ, իսկ չուզողները մի շատ են, երևի թե կլինեն, էլի։ Այ այդպես նրանցն ասեն, որտեղ են դեղը դրես, էլի, մի խոսքով։ Այսքան հաջողություն, ես չի սպասում այդ զավարտին։ Կաջան, քեզ երջանկություն եմ, մարդ այս ամեն ինչ, հաջողություն։ Հետո երկրորդ փուլում կերկի։ Ելուբի մայա, չիկրոտ։ Ձեն ենք այն էլ չորսը տայոյով, ով կպատկեր աստեր այդպիսի բան։ Հանամ դեմ էլ բիտերել է։ Չուզողներիս էլ ասում եմ, բա տեսակ, որ ես կարող եմ երկել, իսկ դու կարող եմ այդ տղը քեզանից ինչ երկի։ Ես համ երկիչ եմ, համ դերասան եմ, դե հելը որ պարող չեմ, բայց դա էլ կլինի։